որ երեք նշաններն են հոգով ամենախորը, եւ այսպես. Ձկներ. Ձկները կենթանակերպի ամենախորը եւ առեղծվածային նշանն են։ Նրանք ունեն ուժեղ ինտուիցիա եւ կարեկցանք, ինչը թույլ է տալիս հեշտությամբ հասկանալ ուրիշների հույզերն ու զգացմունքները։ Ձկները շատ զգայուն են եւ խոցելի, բայց միևնույն ժամանակ կարող են դիմակայել ցավին եւ դժվարություններին։ Այս մարդիկ հաճախ մտածում են կյանքի իմաստի մասին եւ ունեն խորը ոգեղենություն։ Ձկները կարող են ստեղծագործ եւ տաղանդավոր լինել տարբեր ոլորտներում, ինչպիսիք են արվեստը, երաժշտությունը եւ գրականությունը։ Կարիճ. Կարիճները կենթանակերպի ամենահանելուկային եւ միստիկ ներկայացուցիչներն են։ Նրանք ունեն ուժեղ կամք եւ տոկունություն, բայց միևնույն ժամանակ թաքցնում են իրենց հույզերն ու զգացմունքները բարձր պատերի հետևում։ Կարիճները կարող են լինել շատ առեղծվածային եւ անկանխատեսելի, բայց միևնույն ժամանակ նրանք միշտ հետևում են, որ իրենց գործողությունները համապատասխանեն իրենց բարոյական սկզբունքներին։ Կարիճները հաճախ մտածում են կյանքի եւ մահվան առեղծվածների մասին, ինչը նրանց դարձնում է խորը եւ հոգեոր մարդիկ։ Խեցգետին. Խեցգետինները կենթանակերպի ամենաէմոցիոնալ եւ զգայուն ներկայացուցիչներն են։ Նրանք ունեն ուժեղ կարեկցանք եւ հեշտությամբ կարող են զգալ այլ մարդկանց զգացմունքները։ Խեցգետինները հաճախ ունենում են բարդ ներքին կյանք, բայց նրանք կարող են նաև լինել շատ իմաստուն եւ հանգիստ։ Նրանք հաճախ մտածում են իրենց անցյալի եւ իրենց արմատների մասին, ու դա օգնում է նրանց ավելի լավ հասկանալ իրենց եւ իրենց զգացմունքները։ Խեցգետիններն ունեն նաև ուժեղ ինտուիցիա եւ հոգեոր որակներ, ինչը նրանց դարձնում է խորը եւ իմաստուն մարդիկ։ Շնորհակալություն մեր ալիքին բաժանորդագրվելու եւ նյութը դիտելու համար։